Վարդան Պետրոսյանը կրկին Նյու Յորքում է։ Երկար սպասված հանդիպումը սիրելի դերասան հեղինակ Վարդան Պետրոսյանի հետ կկայանա դեկտեմբերի 3-ին երեկոյան ժամը 7-ին Սուրբ Վարդան Մայր տաճարի Գավուկչյան սրահում։ Ներկայացում, որը պետք է դիտել, քանզի կներկայացվի սուր և սրամիտ քաղաքական թեմաներ, քաղաքական սատիրա, իրականություն, հետաքրքիր պատմություններ, հումոր, երաժշտություն։ Եվ այսպես Վարդան Պետրոսյանը իր խոստում ներկայացումով հանդես կգա դեկտեմբերի 3-ին, երեկոյան ժամը 7-ին, Սուրբ Վարդան Մայր տաճարի Գավուկչյան սրահում, որի հասցեն է 630 2-րդ ավենյու, Նյու Յորք, Նյու Յորք։ Տոմսերի համար կարող եք այցելել armenianchurch.us/խոստում-կայքը կամ զանգահարել 212-686-07-10 հեռախոսահամարով extension 115։ Ի դեպ, տոմսերը վաճառվում են մեծ արագությամբ։ Շտապեցեք ձեռք բերել այն, քանզի տոմսերը սահմանափակ են։ Այ մարդ, ես մտածում եմ, ինչքան կարելի է այսպես ապրել ու պատմությունից դասեր չքաղել։ Ախր դու տեսնում ես, որ այս մարդիկ քո շնորհիվ եկել են իշխանության գլուխ, երկու օր չանցած կոտորած են սարքում գլխիդ։ Դու ոնց չես հասկանում, որ վերջի վերջո պետք է սրանց նկատմամբ վերաբերմունքդ փոխես։ Թույլ տվեք մի պատմություն իմ մանկությունից, մեր մեջ, ներկայացումից դուրս։ Մի անգամ գյուղում ես տեսա, թե ինչպես գյուղի տղաները, ես փոքր էի, որսում էին ճնճղուկներ, տիտիկի որս, ուրեմն վերցնում են այսպես ալյուրի մաղը, դնում գետնին, թեք, փայտիկը դնում են, թելով կապում, կուտ են լցնում մաղի տակ, տիտիկները գալիս են կուտ նտում, թելով քաշում են, փայտիկն ընկնում է, մաղն ընկնում է, տիտիկները մնում են տակը։ Պարզ և հանճարեղ։ Ես էլ որոշեցի մի անգամ ինքս կազմակերպել գյուղական որս։ Տատս իհարկե ինձ չվստահեց ալյուրի մաղը, ես էլ վերցրի մի մեծ գերդաստանային տաշտ։ Դրեցի տաշտը, փայտը դրեցի, պարանով կապեցի, կուտը լցրեցի, ծիտիկները բնականաբար եկան, կուտը կերան, քաշեցի, փայտից փայտն ընկավ, տաշտը դդմ զրնգաց, բայց ծիտիկները տակից փախան գնացին։ Նորից դրեցի տաշտը, ծիտիկներն այլևս չվերադարձան։ Ես զրակացություն։ Ծիտիկները արագաշարժ են և խելոք։ Էքսպերիմենտ երկրորդ։ Հարևանից վերցեցի երկու տան պահած աղավնի, որ մարդկանցից չեն փախենում։ Դրեցի տաշտը, փայտը դրեցի, կուտը լցրեցի, աղավները մոտեցան, հանգիստ սկսեցին կուտ ուտել։ Քաշեցի թալից, փայտն ընկավ, տաշտը դդմ ընկավ, դե աղավնիները մեծ են, իհարկե չհասցին տակից փախնել։ Նորից դրեցի տաշտը, աղավնիները այլևս չմոտեցան։ Եզրակացություն։ Աղավնիները ծիտիկների պես արագաշարժ չեն, բայց խելոք են։ Էքսպերիմենտ երրորդ։ Բացեցինք հավաբնի դռները։ Դուրս եկան տատական հավեր։ Ճեմելով մոտեցան տաշտին, տեսան կուտը, նրանց միջի ամենազոռբան սրան հրեց, մեն-մենակ մտավ տաշտի տակ և սկսեց վայելել։ Քաշեցինք պարանից, փայտն ընկավ տաշտը դդմ ընկավ, բնականաբար հավը չկարողացավ փախչել տակից, դրեցին, բարձրացինք տաշտը, հավը նորից քաշեցինք, նորից տաշտը դդամ ընկավ, բարձրացինք հավը, երրորդ անգամ քաշեցինք թելից, տաշտը դդամ ընկավ, բարձրացինք հավը, սա արդեն դառնում էր հետաքրքիր։ Չորրորդ անգամ քաշեցինք տաշտը դդամ ընկավ, և երբ բարձրացինք, հավը անակնկալ մատուցեց, նայլ չմնաց։
Նկա ես Կեղացի անկիրտ ազդաստիրակ մի ազդավորություն Կեղացում եմ արդ Մտածես եմ Նուժելի մենք խայերս Ինքան ախմեղ ժողովուրդ ենք Ինքան անասուն ժողովուրդ Որ դե խավի չապ եմ խերջում ենք Ավելին ասեմ Շատ ավելի վիրավորական Խավի խելքում ենք Յուր էր էտել չում նայինք Դու տստաս ես, որ ամբողջ պատմության ընթացքում Այդ կուտը ուտելիս քո կլխին տալիս են Յուր ես այդ կուտը անթատ ուտելի 1908 թվականին իշխանության կան երի թուրքերը Խայերն ասին, ահա, այդ թուրքերը ուրիշ թուրքեր են Ախպերություն, տսակ ինչ արին Ցեղասպանություն Համիդեն Բեթաշ 20 թվականին քեմալական թուրքերը բոլշևիկի գլխարկ տրին կլոխը աստղերը տեղան եկան Հայաստանի վրա Խայերես այդ թուրքերը արդեն սովսեմ ուրիշ թուրքեր են դրանք բոլշևիկ թուրքեր են ախպերություն են բերում տեսակ ինչ արին մեր գլխին կոտորած Հայաստան չողին 70 տարի անց Սումգայիթը դրանք ուրիշ թուրքեր էին սովետական թուրքեր էին 70-ը բարեկամություն այդպես բան կլինի տեսակ ինչ արին նկա էլ մեխատ ժուրնալիստ Ստամբուլից ետ է եկի հայտարարություն է անելի տեղան թուրքերը մկա ուրիշ են հեչ նման չեն խին թուրքերին կա թուրքի ուրիշ մերնի